Ողջույն։ Սոցցանցով նամակ էին գրել ԲՀԿ կալանավորված առաջնորդ Գագիկ Ծառուկյանի բիզնեսներից երկու աշխատակից, որոնք դարձել են գործազուրկ։ Խնդրում էին պատմել, թե ինչքան ծանր են ապրում, գնաճային այս ծանր վիճակում աշխատանքը կորցրած ուսանողներ, վարկեր ունեցող ընտանիքները։ Խնդրում էին անունները չհնչեցնեմ, բայց ներկայացնեմ իրավիճակը։ Զրույցի ընթացքում բացվեցին։ Ասում է. մեր ղեկավարությունը իմանալով, որ ընտրել ենք Նիկոլին, գործից չհանեց, բայց Նիկոլը փակեց մեր աշխատատեղը։ Նրանց ասացի, իսկ կարող է արդար է։ Ծառուկյանի նկատմամբ կատարվողը արդար չէ։ Ծառուկյանի նկատմամբ ձեր պահվածքը արդար չէ, բայց Նիկոլի պահվածքը ձեր նկատմամբ արդար չէ։ Ասացվածք էլ կա, օձը տաքացնողին է կծում։ Դա այստեղ շատ տեղին է բոլորի տեսանկյունից։ Այս ընթացքում բողոքի ակցիաների ժամանակ են հայտարարել Ծառուկյանի աշխատողները, որ Նիկոլ են ընտրել, բայց նա աշխատատեղը փակել է։ Ինչու է արդար։ Դա էլ ասել։ Ինչ է խոստացել Նիկոլ Փաշինյանը, որ Ծառուկյանից խլելու է բիզնեսները, եթե վերընտրվի։ Դա է խոստացել, դա է անում։ Նրանք, որ դա լսելով գնացել ընտրել են, մտածել են բիզնեսը խլելու է, իրենք շարունակելու են աշխատել, էդ ոնց։ Հեծը որ խլեցին, քանի հոգու հանեցին, նշանակեցին ՔՊԱ-ականների։ Իշխանությունը, որ խլեցին, էլի հիմնահատակ չփոխեցին ու բերեցին ՔՊԱ-ականների։ Գործազուրկը ասում է, Նիկոլն ասում էր, ինձ չքվյարկեցիք, կմնաք անգործ։ Քվյարկել եմ ու մնացել եմ անգործ։ Երեկ Երևանում փողոցային առևտրականներից 6 տոննա միրգ բանջարեղեն է Ավինյանը խլել։ Փողոցում առևտուրը արգելված է, նաև տգեղ է, բայց մեկ է, շատ վատ է, երբ մարդուց խլում են օրվա հացը։ Տատիկին, որ 78 տարեկանում փողոցում կանաչի է վաճառում, որ թոշակի հետ միասին ապրի, այս իշխանությունը խոստացել էր ապահով ծերություն։ Բայց երբ այդ տատիկը ասում է Նիկոլին ընտրեցի, որ իմ ապրանքը գաք խլեք, այդտեղ արդեն հարցն եմ. արդար չէ։ Ինչի Նիկոլը ինչ է առհասարակ ունակ։ Սարքելու, կազմակերպելու, թե քանդելու, խլելու, ոտքին գցելու։ Քաղաքականության եւ հոգեբանության մեջ կա երևույթ, որը կոչվում է Ստոկհոլմյան համախտանիշ։ Դա այն վիճակն է, երբ պատանդը սկսում է արդարացնել եւ նույնիսկ սիրել իրեն առևանգողին, իրեն ֆիզիկական ու հոգեբանական ցավ պատճառողին։ Երբ նայում ենք իշխող ուժի ընտրազանգվածին, հասկանում ենք, որ մեր երկրում այդ համախտանիշը հասել է համապետական մասշտաբների։ Նիկոլ Փաշինյանին ամենաշատը սատարում եւ ընտրում են հենց այն մարդիկ, ում ամենաշատն է վնաս տվել, ում կյանքը վերածել է դժոխքի։ Կրկնեմ, ընտրությունների պաշտոնական արդյունքներին չեմ հավատում եւ մտածում եմ, որ դրանք նկարվել են այնքան, մինչեւ Նիկոլը կհասցներ հայտարարել իրեն վարչապետ, բայց այնուամենայնիվ ռեալ գոյություն ունեցող օրինակներից եմ խոսում։ Նիկոլի օրոք հեռացել է Գերմանիա, այնտեղից ընտանիքով վտարել են, ընդամենը վերջերս եկել ընտրել են Նիկոլին։ Հարցնում եմ, ինչի։ Պատասխանում է, դե սատանա մտավ մեջս։ Այս իշխանության քաղաքականության արդյունքում Սյունիքում, Գեղարքունիքում, Վայոց ձորում, Տավուշում, սահմանամերձ գյուղերում շատ խղճուկ վիճակ է։ Չկա գյուղ, որի հողերից խլած չլինի թշնամին։ Սրանք հանձնած չլինեն, բայց երբ ընտրող են եղել այդ գյուղերից իրեն անվտանգությունը ոչնչացնողին, ինչ ասես նրանց։ Բոլորը գիտեն, որ հայկական բազմաթիվ արտադրանքների հիմնական սպառողը Ռուսաստանի շուկան է։ Նիկոլ Փաշինյանի արկածախնդրության պատճառով Ռուսաստանը արգելել է հայկական գյուղմթերքը, կոնյակը, ջերմուկը, բայց երբ իմանում ես, որ այդ կոնյակը արտադրող ամենախոշոր ընկերություններից մեկի սեփականատերը Նիկոլական է, Նիկոլի միտինգին է ուղարկել աշխատողներին, կամ որ ջերմուկ արգելել են Ռուսաստանի Դաշնությունում, բայց ըստ մամուլի ջերմուկ գրուպի աշխատակիցներին հրահանգել են մասնակցել Փաշինյանի ավտոերթին, հարցնում եմ, արդար չէ։ Հայտնի է, որ 200-ից ավելի դպրոցներ փակվելու են, միավորվելու են, բազմաթիվ ուսուցիչներ մնալու են անգործ, բայց երբ նույն գյուղերի ուսուցիչներին վարչական լծակներով քշում են ՔՊ-ի հանրահավաքներին, ստիպում են ծափ տալ ու ընտրել, ուրեմն նրանք այդ ուսուցիչներն են իրենց անգործ թողել։ Մարդիկ ընտրել են գործազրկությունը։ Իրական դեպք եմ պատմում Արագածոտնում փակվող դպրոցի մասին։ Ուսուցիչն ու ծնողը, որ իրար հարևան են, Բաքում քննարկում են դպրոցի փակումը։ Նեղ սրտում է, որ անգործ է մնալու, երեխաների կրթությունը ինչ պետք է լինի, որ պետքա գնան ուրիշ գյուղերի դպրոցներ, բայց ասում է, որ գնալու են Նիկոլի քարոզարշավին։
որովհետև ցուցակներով տանում են։ Հարևանը հարցնում է. որ չգնաս, ինչ կլինի։ Գործից կհանեն։ Որ գնաս, ինչ կլինի։ Մեկ է հանելու են, փակվելու է դպրոցը։ Փաշինյանի ամենահավատարիմ կայուն ընտրազանգվածը հենց իրենից քաշված, խոցելի, ցածր եկամուտ ունեցող եւ հաճախ ծայրահեղ աղքատության մեջ ապրող խավն է։ 8 տարվա ընթացքում դուրս չեն եկել աղքատությունից։ Էլ ավելի խոցելի են դարձել զանազան թանկացումների պատճառով։ Նա աղքատին բարեկեցություն չի տվել, բայց տվել է մի բան՝ վրեժխնդրության պատրանք, թե հարուստներին կպատժեմ, թալանը կվերադարձնեմ, ինչ որ հոգեկան բավարարվածություն է տվել ժամանակավոր։ Նրանք ապրում են չքավորության մեջ, բայց վստահ են, որ ամենաշատ ձայնը հենց իրենք են տվել։ 74 տարեկան տատիկը, որ դաշտից կռանալով ծաղիկ էր հավաքում եւ 150 դրամով վաճառում Երևանում, որ թոշակի հետ ապրի, ընտրել են Նիկոլին։ Տրամաբանությունը չեմ հասկանում։ Ինքն էլ չի կարողանում ախր բացատրել։ Նիկոլին ընտրած քաղաքացին մտել է խանութ, ասում է. «Վայ, էս պանիրն ու ձեթը էլի թանկացել են»։ Պատասխանը ստանում է. «Բայց այդքան փող են բաժանել բյուջեից, պետքա տեղը հանեն, չէ»։ Ու արձագանքում է. «Թոշակը 10,000-ով բարձրացրեց, ընտրեցի, բայց 20,000 էլ գնում է թանկացումներով հարկ ու տուրքով»։ Գնացել ու ընտրել է իրեն թշվառության մեջ պահողին։ Վերջին 8 տարվա Երևանի պատկերը որն է։ Անընդհատ խցանումներ, անկանոն կառուցապատում, փոշու քաղց կեղածին ամպեր, միշտ աղբ, միշտ գարշահոտություն։ Մետրոն չեն սարքել, տրանսպորտը վատ է աշխատում, խցանված է աշխատում։ Ձմռանը ձյան պատճառով են վթարներ, գարնանը փոսերի պատճառով, ու այդքանից հետո, երբ Երևանում ձայն է տարել, էլ ինչ ասես։ Այս ընթացքում նկարել ենք տարին մի 10 անգամ Վարդաշենի վթարային հանրակացարաններում ապրողների բողոքի ակցիաները, որ այդքան բողոքից հետո բնակիչներից մեկն ասում է, թե ձայն է տվել Նիկոլին, որովհետև ինքը կդզի սաղ, ասում ես, ուրեմն արդար են քո այդ պայմանները, մի բողոքիր։ Եթե պատերազմից հետո ընտրել ես, Արցախի հանձնումից հետո ընտրել ես, քո բերքը փտում է ընտրել ես, քեզ հացից զրկել են ընտրել ես, տունդ գլխիդ փուլ է գալիս ընտրել ես, ուրեմն չկա ինքնապահպանման բնաստ։ Կարճ ասած, այս ամենը Ժորժ ջան, սխալ է։ Ու թեև արդար է, բայց շատ կցանկանայի, որ մենք կարողանայինք ակնհայտ չարիքի դեմ պայքարող միայնակ զոհ պատկերացնողներին բացատրել, որ իրականում հենց նա է գլոբալ չարիքը։ Պետք է օգնել ամեն մեկին ինքը իրեն հարց տալու. արդյոք իմ անձնական կյանքը, իմ բիզնեսը, իմ հայրենի համայնքի անվտանգությունը, իմ ընտանիքի բարեկեցությունը լավացել են այս մարդու օրոք։ Ազգային ինքնության, հայրենիքի, իրական անկախության եւ այլ ավելի գլոբալ արժեքների մասին դրանից հետո ցավոք դեռ շուտ է։